եւ այսպես ուշադրություն։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայացնում ենք Ուշագրավ Live, որի մասին ողջ ազգը պետք է իմանա։ Ուրեմն լսեք, այդ թափթփուկներ, այ օգտագործողներ, միջև առեսորս էլ, որ դուք օգտագործվում եք, բացի օգտագործվելուց դուք ուրիշ ճանապարհ չգիտեք, չնայած շատ եմ ամաչում, որ ձեր նման թափթփուկներին, օգտագործողներին, հանուն շայի, հանուն փողի, մարմինը վաճառողներին, ես ինձ թույլ եմ տալիս, արձագանքեմ ձեզ, բայց քանի որ թույլ եմ տալի արձագանքեմ ձեզ, քանի որ դուք օր-օրի ավելի եք լկտիանում, և ես հիմա ուղի եթերով արձագանքում եմ ձեզ և զգուշացնում եմ ձեզ, այս ուղի եթերից հետո, եթե դուք համարձակվեք նման բարապաշարով, նման իմ նկարները ձեր էջերում տեղադրելով և ձեզ հարմար վերնագրեք, ապա անմիջապես անհատական հարց եք ունենալու ուղիղից հետ։ Սիրելի հայրենակիցներ, ինչ ճանաչողները ավելի լավ կպատկերացնեն, ավելի լավ կիմանան, ինձ հետևողները նույնպես ավելի լավ կիմանան, թե ես որտեղ ինչի համար եմ գնում, որտեղ ինչ եմ ասում։ Ես խոսում եմ իմ անունից, անհատական, որպես Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի, ընտրող քաղաքացի, ես խոսում եմ իմ անունից և իմ կատարած պայքարի անունից, անհատական, ես խոսում եմ իմ անունից և հուսով եմ 100,000-ավոր քաղաքացիներ համամիտ կնեն ինձ հետ և 100,000-ավոր քաղաքացիներ մտածել են և վարվել են այնպես, ինչպես ես եմ վարվել, ինչպես ես եմ պաշտպանել իմ ընտրությունս մարդասպաններից, այն որ ասում են հրովնի, ծրովնի, արյունոտնի, պտի տիրանամ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությանը։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես 3 տարի առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացի մերժվեց 20 տարվա օրակարգը մաֆիային, թալանչի հանցագործ թաղային խուժաններին, այնպես էլ մերժեց այս ընտրություններին։ Ինչպես ես անհատական քաղաքացի, ես միշտ իմ սրտի թելադրանքով, իմ համոզկանքով, և դա այո իմ պարտավորությունս է եղել, իմ պարտքս է եղել, պաշտպանել եմ, հետևողական եմ եղել, շատ ուշադիր եմ եղել իմ ընտրության հանդեպ, քանի որ իմ ընտրությունից հետո անմիջապես մերժվածները 20 տարվա թալանչիները, Հայաստանի Հանրապետության ապագա գնդակահարածները, Հայաստանի Հանրապետության ապագայի հաշվին հարստացածները, անմիջապես 2018 թվականին իմ ընտրությունից հետո սկսեցին սպառնալ իմ ընտրությանը։ Դրա համար ես որպես ընտրող քաղաքացի, այո, ես նաև պարտքս եմ համարել և օրը գիշեր 24 ժամ սրբորե պաշտպանել եմ իմ արդար ընտրությանը մարդասպան թալանչի խոժաններից,
մի պարզ պատճառով, որովհետև ամեն օր այդ մարդիկ իրենց ամեն մի խոսակցության մեջ սպառնում էին Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությանը, օր ու գիշեր սպառնում էին իմ ընտրությանս, ես իմ պայքարի մեջ, իմ պայքարի մեջ եղել եմ ազնիվ, ուշադիր և ամենակարևորը չեմ տրվել մերժվածների սադրանքներին։ Եվ իմ պայքարի մեջ ինձ ոչ ոք ոչ ուղորդել է, ինձ ոչ ոք ոչ ֆինանսավորել է, ի տարբերություն ձեզ, այ ռոբասերժական վնգստացողներ, որ նկարներս քաշում եք ձեր էջերում, տեղադրում եք ու ձեզ հարմար վերնագրերով, որ ինձ գումար են տալիս, ինձ ուղորդում են Սյանենյան, իմ ամա ասած մի խոսք, դա իրականությունն է, եթե դուք ինչ-որ մի դեպ կապացուցեք, որ ինչ-որ մեկ ինձ ուղորդել է, ինչ-որ մեկ ինձ ֆինանսավորել է, ես հրապարակային կչոքեմ ձեր դեմը և ներեղություն խնդրեմ։ Ես իմ պայքարի մեջ եղել եմ այն տեսակը, որը շարժվել է իր սրտի թելադրանքով։ Եվ դա իմ պարտավորությունը զալ է, իմ պարքը զալ է, ես իմ ընտրությունը սպաշտպանեմ մարդասպաններից։ Ինչի համար եմ ասում մարդասպանները, որովհետև այդ մարդիկ իրենց քաղաքական դաշտը 20 տարի հենված եղել, մարդ ծեծելով, սամասու տանելով, մարդ սպանելով, բան տարկելով, այդ մարդիկ 20 տարի իրանց վարած քաղաքականությունում դա ապացուցել է։ Ինչի համար եմ ասում մարդասպան, որովհետև այդ մարդիկ 3 տարի և մանավատ իրենց դավաճանած պատերազմից հետո սպառնում էին, ուզում էին հրով, սրով, այրունով, իրանք են ասում, չէ, հրովը լինի, սրովը լինի, այրունով լինի, պիտի տիրանանք իշխանությանը, այսինքն պիտի տիրանա իմ ընտրությանս։ Ես և իմ նման 100,000-ավոր քաղաքացիներ, դա ձեզ թույլ չտվեց և կյանքում թույլ չի տալու, ինչպես 3 տարիների ընթացքում 2018 թվականից մինչ առեսօրս ամուր կանգնած է իր ընտրության թիգունքին և սրբորեն պաշտպանելու է իր ընտրությունը հանցագործներից, դրանում կասկած չունենակ։ Իսկ ինչ մնում է, որ ասում եք, ես գնացել եմ սահմանական դատարանի դիմաց, ինձ ինչ-որ մեկ ուղորդել է, Սյանենյան, իմ տեսակին և իմ նման 100,000-ավոր տեսակին ոչ ոք չի ուղորդել, մենք վարվել ենք մեր սրտի թելադրանքով։ Մեզ ոչ ոք չի ֆինանսավորել, որովհետև մենք հանուն մեր գաղափարի, հանուն հայրենիքի, հանուն մեր ընտրության պաշտպանության ոչ ոք մեզ չի կարա ֆինանսավորի, մի պարզ պատճառով, որովհետև դա մենք չենք թույլ տա։ Երկրորդն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացու իշխանությունը իրեն թույլ չի տա ինչ-որ մեկի ֆինանսավորի, հանուն գաղափարի, հանուն պայքարի,
դուք տեղերով խառնել եք, դուք որ ծնվել, մեծացել եւ միջև առեսուրս էլ ապրում եք, այդ կյանքով, որ ձեզ պետք է ֆինանսավորեն, որ ձեզ պետք է ինչ-որ բաներ սովորացնեն, դուք այդ ձև անեք, դա չի նշանակում, որ մենք ենք այդպես։ Գնացել եմ, ինչպես այս երեք տարիներն են, օրը գշեր, ես դա միշտ էլ ասել եմ, հարկ եղած դեպքում իմ կյանքիս գնով, կանգնել իմ ընտրության, պաշտպանության թիգունքի, այդ մարդասպանների, որ այդ մարդասպանները, այդ թալանչիները, այդ օրը ցերեկով 20 տարվա դավաճանները չփորձեն տիրանան իմ ընտրությանը ու իմ նման հազարավոր քաղաքացիներ այդ ձև են վարվել, շարքային քաղաքացիներ, այդպես էլ այդ մակարդակով, այդ ոգով գնացել եմ սահմանական դատարանի դիմաց եւ իմ ասելիքս ասել եմ, եւ ինչ ասել եմ հիմա էլ հաստատում եմ, որ դուք ասում եք սպառնացել եք էսյան ենյան, ես ինչ եմ ասել, ես ասել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության ամենաբարձր արժեք ունեցողը ամսին 20-ին գնացելա ընտրատեղամաս իր ընտրությունով որոշելա, թե ով պետք է լինի Հայաստանի Հանրապետության վարչապետը, եւ որևէ մեկը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշումը դնի կասկածի տակ։